Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ժան-Ֆրանսուա Շարպանտիեն տեղյակ է, որ Հայաստանի քաղաքացիները դժվարությամբ են ստանում Ֆրանսիա մեկնելու համար վիզա։ Նա այսօր վստահեցրեց, որ խնդիրը լուծված է։ Որոշ դժվարություններ նախկինում կային, սակայն այժմ նման բան չկա։ Կարճաժամկետ 3 ամսով տրվող վիզաների դեպքում ներկայումս մերժում է ստանում դիմողների ընդամենը 16.5%-ը։ Եթե փաստաթղթերը ճիշտ են ներկայացված, հնարավոր չէ, որ դեսպանատունը վիզա չտրամադրի։